Բարի եկեք հարգելի մեր կանոնավոր հարցազրույցներու հետևողներ, թեքեամշակութային միջան անունով բարիկալուս կմաղթեմ գրգին, ուրեմն ասիգա մեր 21-րդ հաղորդումն է, որ այսօր պիտի գադարենք շատ մեզի արժեքավոր և հայության համար արժեքավոր անհադիմի հետ, որ մեր հետ կմիանա Հայաստանեն, Բարոն Արմեն Մանվելյան, ընկեր Արմեն Մանվելյան, նախ իր դիտողները հայտարարել ես առաջ, կուզեմ ասել, որ ընկեր Մանվելյանը Ռամգավար ազատական կուսակցության Հայաստանի մեջ Արմենակ Եգարյանի ակումբի ադենաբետն է, երկար դարիներ և դնորենն է նաև նոր հիմնված տեկյան մշակութային միջան հիմնադրամին։ Ընկեր Մանվելյանը աշխուժ ազգային գործունեություն ունի և անշուշտ գիտական պատրաստություն իր մարզերում մեջ։ Արմեն Մանվելյան Հայաստանի Հանրապետության գիտություններու ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի ավագ գիտաշխատող, պատմական գիտություններու թեկնածու, Երևանի Պետական համալսարանի միջազգային հարաբերություններու ֆակուլտետի դասախոս, հեղինակն է 3 գիտական մենակրուչանց և մոտ 100-ի ավելի ակադեմիկական հոդվածներ հայերենով Հայաստանի մեջ, Եվրոպայի մեջ և Ռուսաստանի մեջ։ Ակադեմիկական հետաքրքրություններու իր հիմնական ուղղությունն է ուժանույթի, այսինքն նավթի ու գազի աշխարհաքաղաքական ազդեցությունը Հարավային Կովկասի մեջ, Մերձավոր Արևելքի և Եվրոասիայի մեջ։ Ուրեմն ինքը մասնակից է այդ գազային ուժանյութային հարցերու առնչությամբ։ Ուրեմն բարի եկեք ընկեր Մանվելյան, շնորհակալ ենք, որ մեր հրավերը ընդունեցիք։ Ուրեմն ինչպես պայմանավորված էինք ընկեր Արմեն, այսօրվա մեր նյութը ես ըսի գրգին շեշտենք, ուրեմն պիտի խոսենք այսօր ուրեմն Հայաստանի Հանրապետության և ուժանյութի, էներգետիկայի, նավթի ու գազի կառուցվածքից և Հայաստանի կախվածությունը Ռուսաստանի, մասնավորապես Հայաստանի Հանրապետության գազի մատակարարման խնդիրներու մասին, ինչպես նաև իրանական ու ռուսական ուժանյութի հարցերու շուրջ։ Ուրեմն բարի եկեք ընկեր Արմեն, խնդրեմ նյութին անցնենք։ Շնորհակալություն ընկեր Մանուկյան, մանրամասն ինձ ներկայացնելու համար։ Թեման իսկապես շատ կարևոր է և Հայաստանը գիտեք այն երկրներից է, որը երկար ժամանակ, հատկապես 90-ականներին հիշում եք, գոյություն էր այսպես կոչված էներգետիկ ճգնաժամ Հայաստանում, գազի, լույսի և այլն մատակարարումների խնդիր ուներ, ինչը ստիպեց հետագային, երբ լուծվեց մասամբ այդ հարցը, որպեսզի Հայաստանը որդեգրի որոշակի էներգետիկ քաղաքականություն, որի նպատակն է Հայաստանի էներգետիկ անվտանգությունը բարձրացնել նոր մակարդակի վրա և ապագայի համար թույլ չտալ նմանատիպ իրավիճակի կրկնություն։ Հետևաբար Հայաստանի համագործակցությունը և թե Ռուսաստանի և թե Իրանի Իսլամական Հանրապետության հետ ունի ռազմավարական, իր ձևի մեջ ռազմավարական բնույթ է կրում, քանի որ այս երկու երկրները շատ կարևոր են Հայաստանի համար և այդ ուժանյութի մատակարարման, գազ և նավթի մատակարարման առումով և ընդհանրապես էլեկտրաէներգիայի մատակարարման և արտահանման առումով և այլն շատ խնդիրներով։ Գաղտնիք չէ, որ Խորհրդային Միության քայքայումից հետո կարելի ասեց քայքայվեց ամբողջ էներգետիկ համակարգը և Հայաստանը այս իրավիճակից դուրս գալու համար ստիպված էր մի շարք խնդիրների իր առջև առաջացած խնդիրներ լուծել, մասնավորապես գիտեք վերականգնվեց ատոմային կայանը
ինչը հնարավորություն տվեց մասամբ լուծել նաև այդ էլեկտրաէներգիայի ճգնաժամի խնդիրը։ Եվ այս խնդիրները իրենց հերթին հանգեցրին նրան, որ Հայաստանը խորացրեց իր հարաբերությունները Ռուսաստանի հետ էներգետիկայի բնագավառում, ինչպես նաև սկսեց որպես այլընտրանքային պետություն դիտարկել նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Եվ այսօր արդեն կա նաև Հայաստան-Իրան գազամուղը, որով դեպի Հայաստան է մատակարարվում գազ, այսպես կոչված SOP ծրագրով, այսինքն սա փոխանակման ծրագիր է, իրենք մեզ գազ են մատակարարում, մենք դիմաց նրանց էլեկտրաէներգիա ենք տրամադրում։ Բայց գազի հիմնական մատակարարը Հայաստան շարունակում է մնալ Ռուսաստանը եւ Ռուսաստանի ազդեցությունը այս առումով Հայաստանում բավականին մեծ է։ Նաև Ռուսաստանին է պատկանում այսպես կոչված Գազպրոմ Արմենիա ընկերությունը, որը ամբողջովին մենաշնորհային դիրքեր ունի Հայաստանում գազի մատակարարման եւ գազի սպասարկման եւ բաշխման առումով։ Այսինքն վերջին տարիներին կարելի ասել հետխորհրդային արդեն շրջանում հաշվի առնելով եւ այս ճգնաժամային պայմանները, այս ճգնաժամային խնդիրները լուծելու հարցերը, Հայաստանը սկսեց կառուցել իր հարաբերությունները այս երկու պետությունների հետ, Ռուսաստանի եւ Իրանի հետ, հենց այս խնդիրների, այսինքն ուժանյութի կայուն մատակարարման առումով եւ էներգետիկ անվտանգության մակարդակի բարձրացման առումով։ Եվ մենք ունենք որոշակի հաջողություններ, Հայաստանը այսօր կայուն էներգետիկ ճգնաժամ չունի, բայց նաեւ մենք միշտ պետք է հաշվի առնենք, որ մենք այնպիսի տարածաշրջանում ենք ապրում, ունենք չլուծված Արցախյան հիմնախնդիրը, ունենք խնդիրներ մեր երկու թե արևմուտքից թե արևելքից հարևանների Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որոնք չեն էլ թաքցնում իրենց սպառնալիքները Հայաստանի հասցեին, եւ պետք է հասկանանք, որպեսզի պետք է կառուցենք այնպիսի էներգետիկ համակարգ, որը կայուն լինի ոչ միայն խաղաղ պայմաններում, այլ նաեւ կայուն լինի հնարավոր պատերազմի պայմաններում, երբ որ Հայաստանը ենթարկվի հնարավոր հարձակման մեր երկու հարևանների կողմից։ Սրանք են այն խնդիրները, որոնք այսօր կան Հայաստանի առումով, Հայաստանի առջև եւ Հայաստան այս խնդիրները փորձում է լուծել այս երկրների հետ իր հարաբերությունները կառուցելով։ Մոտավորապես կարճ այս իրավիճակի մասին այսքանը։ Ընկեր Մանուելյան, շատ հարցեր կա, որ ուզեի արձագանքել։ Օրինակի համար Միացյալ Նահանգներու Ամերիկայի բռնած դիրքորոշումը հանդեպ Իրանի, որ բլոկիսի գուզեի ընթարգել այդ երկիրը, ինչ դժվարություններ կներկայացնի Հայաստանին, որ իրանական գազը ներմուծենք եւ այդ փոխհարաբերությունը ասենք գազ էլեկտրականության թեմ այդ գարույցը մնա աշխուժ եւ չդուժե Ամերիկայի որտեղած այդ ձանր դիրքորոշման իբրև արդյունք։ Գիտեք, շատ կարևոր հարց տվեցիք, որտեղ իսկապես Միացյալ Նահանգները այստեղ կարևոր դերակատարություն ունի եւ Իրանի հետ իր հակամարտությունը, հատկապես Միացյալ Նահանգները եթե դուք նայեք ինչ պատժամիջոցներ են դրել Իրան նկատմամբ, հատկապես դա սուր ծայր ուղղված է Իրանի էներգետիկ համակարգին, կանոր գաղտնիք չէ, որ Իրանի տնտեսությունը գոյատևում է նաև հենց այդ ուժանյութի նավթի ու գազի արտահանումից։ Եվ իր արժույթը, արտարժույթ ինքը կարողանում է ներմուծել միայն դրա վաճառքից, հետաբար հարվածել հենց դրան Ամերիկայի Միացյալ Նահանգների գերկարևոր խնդիրն է։ Այս առումով Հայաստանը իսկապես լրջագույն խնդիրներ ունի, որտեղ մեզ համար կարևոր է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ պահպանել բարեդրացիական հարաբերություն, սակայն Իրանը նույնպես մեր համար շատ կարևոր գործընկեր է։ Եվ Իրանի հետ հարաբերությունների կանոնավոր կազմակերպումը մնում է եղել է մնում է կարևոր, նաև գաղտնի չէ, հիշենք նույն Արցախյան պատերազմի շրջանում, երբ որ Վրաստանով ճանապարհները կայուն չէին դեպի Հայաստան, Ռուսաստան, ապա Իրանն էլ մեզ օգնում է իրանական ուղղություններ, որ ակտիվ աշխատում էր։ Հետաբար մենք պետք է շարունակենք Իրանի հետ աշխատել։ Կարող եմ ասել, որ այս պահին Հայաստան ինչ որ ձևով կարողանում է լուծել այս խնդիրը, այս թնջուկը։ Իրան, Ամերիկա եւ Հայաստան, եւ մենք իսկապես կարողանում ենք ապացուցել, որ Իրանի հետ մեր հարաբերությունները հատկապես գազի ներմուծման առումով հսկայական մեծ ծավալներ չեն կազմում։
Այսպես ասենք, այս պահին Հայաստանի ոչ մեծ ծավալի գազի սպառումը ինչ որ առումով մեզ օգնում է ցույց տալ համար, որ այս ծրագիրը այնպես չէ, որ առանձնապես Իրանի տնտեսությունը ոտի է կանգնեցնում, եւ հետեւաբար մանավանդ Հայաստանը այդ գազի համար չի մուծում, արժույթով չի վճարում, այլ ընդհանրապես էլեկտրաէներգիայի փոխանակում։ Այսինքն այս խնդիրները որոշ առումով հնարավորություն են տալիս մեղմել Միացյալ Նահանգների դիրքորոշումը գազ էլեկտրաէներգիայի դիմաց այս ծրագրի հետ կապված եւ Հայաստանը կարողանում է գոնե վերջին 20 տարիների ընթացքում կարողացել է այնպիսի դիվանագիտական գրագետ քաղաքականությամբ իրավիճակ ստեղծել, որ Միացյալ Նահանգները շատ առանձնապես ուժեղ ճնշում Հայաստանի նկատմամբ չի կիրառում այս ծրագրերը, որպեսզի Հայաստանը կասեցնի եւ չկատարի այս ծրագրերը, այնպես որ massam կարելի ասել այս խնդիրը ժամանակավորապես լուծվում է, ինչ որ լուծումներ գտնվում են։ Ուրեմն ես շարունակեմ իմ հարցս, Իրանեն եկած գազը ուրեմն ընդհանրապես կփոխանակվի էլեկտրական հոսանքով։ Հագարակ բարակային, եթե ճգնաժամ լա եւ Վրաստանեն եկած ռուսական գազը անջատվի կամ գասեցվի որոշ աշխարհակաղակական պատճառներով կարելիություն կա, որ Հայաստանը օգտագործի այդ գազեն մասը, թե ոչ բոլորովին ետ վերադարձնելու պայմանագրություն կա միայն։ Չէ, դա այդ հնարավորությունը կա, երբ որ գազամուղը կառուցում էր, հենց այդ նկատառումով էլ կառուցում էր, որ հնարավոր ճգնաժամի պայմաններում, այսպես կոչված ֆորս մաժորային իրավիճակներում Հայաստանը կարող է այդ գազով ամբողջովին իրեն ապահովել։ Եվ գազամուղը ինքը իր հնարավորությունը մոտավորապես 2-3 միլիարդ խորանարդ մետրի հզորության գազամուղ է, դա 100%-ով բավարարում է Հայաստանի պայմանները։ Եվ հնարավոր ճգնաժամի դեպքում Հայաստանը կարող է ամբողջովին անցնել իրանական գազի եւ մինչեւ այդ խնդիրը լուծվի, ասենք թե Վրաստանը ինչ որ առումով կամ ինչ որ պատճառներով ժամանակավորապես փակեց։ Բացի դրանից Հայաստանում կան նաեւ գազի հատուկ պահեստներ, եւ այդ գազը բավարար է մոտ մինչեւ 2 ամիս ժամանակ Հայաստանը կարող է այդ պահեստներից օգտվել, եթե Վրաստանից գազը դադարի գա։ Այնպես որ չէ, այդ հարցը պայմանագրային առումով լուծված է եւ Հայաստանը կարող է իրանական գազը օգտագործել մինչեւ վրացական ուղղությամբ ռուսական գազի մատակարարումների վերականգնումը։ Եվ ուրեմն 100 առ 100 կփավե, եթե մյուս հյուսիսային աղբյուրը չորանա։ Այո, ինքը հենց այդ հզորությունները այդ գազամուղի բավարար են նման ծրագրի իրականացման համար։ Վերջերս լսեցի, որ ընդլայնվեցավ նույնիսկ ծավալը, արդյոք նոր գազամուղ տրվեցավ, թե ոչ իր դարողությունը արդեն բավարար է։ Նայեք, գազամուղը ներկայումս աշխատում է իր հզորության շատ փոքր մասով, որտեղ Հայաստանից դեպի Իրան մեծ քանակի էլեկտրաէներգիան առայժմ մենք չենք կարող արտահանել։ Հիմա կառուցվում է նոր էլեկտրաէներգիական գիծ, բարձրավոլտ, որը հավանաբար հաջորդ տարի կամ 2021-ին շահագործման կհանձնվի, ինչը հնարավորություն կտա դեպի Իրան 3 անգամ ավելի շատ էլեկտրաէներգիա արտահանել։ Սա նշանակում է նաև 3 անգամ ավելի շատ կարող են գազ ներմուծել Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Նույն գազամուղով, այսինքն գազամուղը իր հզորության այս պահին աշխատում է 15%-ով։ Մոտավորապես 350 միլիոն խորանարդ մետր տարեկան հզորությամբ է աշխատում, երբ որ ինչպես նշեցի, իր ամբողջ հզորությունը 2-3 միլիարդ։ Բայց երբ որ այս նոր բարձրավոլտը կառուցվի, Հայաստանը կարող է մոտավորապես 1 միլիարդ տարեկան արդեն գազ ներմուծել Իրանից եւ դրա դիմաց էլեկտրաէներգիա տրամադրել Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Իսկ մերին հյուսիսային բարեկամը Ռուսիան ինչ կմտածի այս թրուչան մասին, կհասկանա, որ մենք ճգնաժամային վիճակի մեջ ենք, որ պետք է երկրորդ աղբյուր ունենանք, ինչպես արդյոք ռուսերը կըմբռնեն այս վիճակը Հայաստանի, ասենք, շրջապատման ենթակա մեր հայրենիքի վիճակը։
Ռուսաստանի հետ բավականին ժամանակին բարդ բանակցություններ գնացի, երբ որ կառուցում էր Իրան-Հայաստան գազամուղը, մոտ 2000 թվականների սկզբներին, այն ժամանակ նախագահ Ռոբերտ Քոչարյանն էր, բայց սկզբունքորեն հարցը լուծվեց եւ իրանք էլ հասկացան, որ Հայաստանը կարիք ունի այլընտրանքային գազամուղի, որտեղ հնարավոր ճգնաժամի դեպքում այդ հարցը լուծելու համար Ռուսաստանը, ինչպես նշեցի, ինքը մեր հիմնական գազի մատակարարն է եւ Հայաստանում սպառվող գազը 100%-ով դա արդեն ռուսական գազ է։ Եվ Ռուսաստանը մոտավորապես այս բային $165 1000 խորանարդ մետրի դիմաց մեծ գազ է վաճառում սահմանին։ Դա $5 ինչ կներկայացնի այսօրվա շուկայի գիներուն համեմատ։ Գիտեք, նայեք, գազի շուկան ինքը շատ բարդ շուկա է։ Ի տարբերություն օրինակ նավթի, օրինակ նավթի շուկայի գինը որոշվում է Նյու Յորքի կամ Լոնդոնի բիրժաներում։ Գազի շուկան այդ համակարգը չի աշխատում։ Այստեղ որպեսզի դու որոշես գազի գինը, պետք է բանակցություններ ռուսական գազի դեպքում ուղղակի արես Կրեմլի հետ եւ փորձես Կրեմլի հետ գազ ընդհանուր համաձայնության գազի գնի շուրջ։ Եվ գազի գինը էականորեն տարբերվում է ամբողջ աշխարհով մեկ։ Ասենք թե Ճապոնիայում եւ Հյուսիսային եւ այդ կողմերը արևելյան կամ Ասիայում գազի գինը բավականին թանկ է, մոտավորապես $400-ից $600 1000 խորանարդ մետրի։ Եվրոպայում գազի գինը հիմա բավականին էժան է, որտեղ մրցակցություն կա գազի գնի շուրջ։ Չնայած այնտեղ էլ ժամանակ առ ժամանակ փոխվում է։ Ամենաէժան գազը այսօր աշխարհում Միացյալ Նահանգներում է։ Նյու Յորքի բիրժայում շատ էժան է գնա գազի գինը, մոտավորապես $100-ից $120 1000 խորանարդ մետրի դիմաց։ Հայաստանը գնում է $165-ով։ Եվ Ռուսաստանը դա ֆիքսված գազի գին է, այսպես ասած, հաստատված գազի գին է, եւ ժամանակին դա բավականին էժան էր, բայց հիմա գազի գինը, երբ որ Եվրոպայում ընկել է, իջնում է, պայմանավորված ներքին շուկայական իրավիճակի փոփոխության հետ, Հայաստանը օրինական կերպով հարց է բարձրացրել գազի գնի էժանացման հետ, նվազեցման հետ, բայց քանի որ գազի գինը ինքը շուկայական չէ, ինչպես նշեցի, ապա գազի գինի վրա մեծ է քաղաքական ազդեցությունը։ Իսկ գազի գինը, ասենք ասենք, քաղաքական գին է։ Եվ Ռուսաստանի հետ քո հարաբերությունների որակից է կախված, թե ռուսները ձեզ ինչ գնով գազ կվաճառեն։ Օրինակ նույն Եվրոպայում ռուսները գազը էժան են վաճառում Գերմանիային, բայց բավականին թանկ են վաճառում Լեհաստանին։ Պայմանավորված ռուս-լեհական եւ ռուս-գերմանական հարաբերությունների որակի հետ։ Այսինքն սա մի իրավիճակ է, որը երկար ժամանակ դոմինանտ էր գազի շուկայում։ Ճիշտ է, վերջին 2 տարիներում այս իրավիճակը փոխվել է, մանավանդ այսպես կոչված LNG-ի, այսինքն liquid natural gas-ի մուտքով գազի շուկա։ Եվ այս LNG կոչվող գազը ինքը ազդում է գազի շուկայի վրա եւ ստիպում է որոշակի օրեն նվազեցնել գազի գինը, որտեղ ակտիվ է Միացյալ Նահանգները, ակտիվ է Քաթարը եւ այլն եւ այլն։ Այսինքն առայժմ գոնե Հայաստանի դեպքում գործում է միջպետական հարաբերությունների որակը եւ շատ մասնագետներ միջազգային հարաբերությունների գնահատում են ներկայումս, քանի որ գաղտնիք չէ հայ-ռուսական հարաբերությունները վերջին տարիներին որոշակիորեն, այսպես ասենք, բարդացել են, ապա սա էլ հանգեցրել է նրան, որ գազը 2019 թվականին բավականին բարձրացավ գազի գինը եւ այն ներկայումս $165 է։ Կնվազի արդյոք գազի գինը, թե կիջնի Հայաստանի համար, նորից կախված է Հայաստան, Մոսկվա-Երևան հարաբերությունների որակի հետ։ Անշուշտ արդեն Հայաստանի մեջ է դերը Գազպրոմն է, ուրեմն հասույթ եթե գունենա կամ վնաս Գազպրոմին են տանավեց, չէ, շահերը կամ վնասները Հայաստանի գազ վաճառելու իմաստով։ Գազպրոմ Արմենիան ինքը, այսպես ասենք, համարվում է ռուսական Գազպրոմի ընկերությունը Հայաստանում, բայց ինքը հայկական ընկերություն է, այսինքն Հայաստանում գրանցված եւ իր հիմնական Հայաստանի նաեւ ամենախոշոր հարկատուն է եւ այդ Հայաստանի բյուջեն նաեւ ձևավորում է այդ Գազպրոմ Արմենիայի հարկերից։ Եթե չեմ սխալվում, մտնում է առաջին 3 ամենախոշոր հարկատուներից մեկն է Հայաստանում։
Հետևաբար անցնենք հյուսիսային մասը, ասենք Վրաստանեն պետք է այդ գազը մեզի հասնի եւ Վրաստանի թիրքը կամ Վրաստանի բռնած թիրքը ինչպես է հանդեպ Հայաստանին արդյոք մեզի իբրև շանտաժ ասենք մեզի նեղելու համար գրնա կոչել իրավունք ունի կոչելու գազամուղը հյուսիսյան եղող գրնա արդյոք ավելի թանկ արժեք տնե իր փոխանցման ստացած գումարին համար ինչ թիրք ունի Վրաստանը եւ ինչ բարդավորություններ ունի եւ արդյոք կարելի է որ $165 վրա ինքս է ես $25 գավեցնեմ ջամփուզախսի համար որովհետեւ Վրաստանին գանցնի այդ գազամուղը արդյոք զորավոր հիմերու վրա գա այսպիսի պայմանավորվածություններ թե ոչ գախված են Վրաստանի կմաջուկեն նայեք այդ հարաբերությունները որոշվում է Ռուսաստան-Վրաստան պայմանագրերով եւ այդ ճանապարհի ծախսի գումարը վճարում է Ռուսաստանը ռուսական կողմը Վրաստանը իսկապես այդ գազամուղի տարածման համար բավականին թանկ գին է ստանում դա մոտապես ամբողջ այդ գազը որ գալիս է Հայաստան դրա 10%-ը մնում է Վրաստանին վճարի տեսքով Չեմ ասում դա թանկ է որտեղ այլ երկրներ վերցնում են 5% Նույն Վրաստանը ասենք թե նույն ադրբեջանական գազը Վրաստանով գնում է Թուրքիա եւ դրա 5%-ը մնում է Վրաստանին Հայաստանի դեպքում այդ գինը ինչպես նշեցի կրկնակի թանկ է իրանք Հայաստանից 10% ու Հայաստանից չեն պահանջում իրավաբանորեն իրանք դա պահանջում են Ռուսաստանից եւ ստանում են բայց Հայաստանն է վճարում Ներկայումս իրանք վճարում են այսպես ռուսները 5%-ը գազի թողում են Վրաստանում մնացած 5%-ի փոխարեն վճարում են դոլարով cash են վճարում ասենց ասեմ Եվ Վրաստանը իհարկե դրանից օգտվում է բավականին մեծ օգուտներ է ստանում եւ դա իհարկե որոշ չափով ազդում է նաեւ գազի գնի վրա որը մատակարարվում է Հայաստան Անջատել այդ գազամուղը երբ ցանկանում է եւ այլն ինքը իրավաբանորեն չի կարող որտեղ դա որոշակի պայմանագրային հարաբերություններով է որոշվում եւ ինքը դրա դիմաց մեծ վնասներ կկրի եւ ստիպված պիտի լինի Ռուսաստանի մեծ գին վճարել բայց իհարկե բացառված չէ որ ինչ որ ֆորս մաժորային իրավիճակներում նրանք կարող են եւ դա այդ քայլին էլ դիմել բայց օրինակ համար 2008 թվականի այդ 5-օրյա պատերազմը որ եղավ Ռուսաստան-Վրաստան գազի մատակարարումը չընդհատվեց ինքը շարունակվեց ընդհատվեց Ադրբեջան Վրաստանով անցավ գազամուղի եւ նավթամուղի աշխատանքները որտեղ քրդերը հարձակում գործեցին այդ նավթամուղի վրա Թուրքիայի տարածքում բայց Հայաստանում մատակարարումները չդադարեցին եւ շարունակվեցին գնալ եւ այս առումով Վրաստանը իր պարտավորությունները պահպանեց Բայց նորից եմ կրկնում վճարում ենք կրկնակի ավելի թանկ անց Ադրբեջանն է վճարում իր գազի համար եւ բայց այդ հարաբերությունները դա արդեն Ռուսաստան-Վրաստան այսպես ասած պայմանագրերով է որոշվում Ուրեմն հստակ է որ բարեկամական գերբով ավելի բարետրացիական հավելվածական գումարն է կստանա մեզ Վրաստանը մեր բարեկամությունը թանկ արժի, ասենց ասեմ, մեր վրա թանկ է նստում։ Բարեկամին ավելի թանկ արժի, քան ուրիշներ թշնամիների։ Ուրեմն Արմեն ջան, քիչ անցնենք նավթի բարակային, քարյուղի բարակային։ Քարյուղի մասին քիչ մեզի բացատրեցեք։ Նայեք, նավթի շուկան ինքը բավականին ավելի կանոնավորված, կանոնակարգված շուկա է, ինչպես գիտեք, եւ այդ շուկայի գները որոշվում են բիրժաներում, բորսաներում, Նյու Յորքի եւ Լոնդոնի սակարաններում, ասենք թե WTI եւ Brent կոչվող նավթի գներով։
ու քանի որ նավթի գինը վերջին 1 տարում բավականին նվազել, ապա շատ երկրներ, որոնք կախված են այդ նավթի առևտրից, իրենք էականորեն տուժել են, դա հատկապես մեր հարևան Ադրբեջանը, որը հսկայական վնասներ է կրում, քանի որ ադրբեջանական նավթը ինքը բավականին թանկ նավթ է։ Եվ Ադրբեջանը այս տարի մոտավորապես տարբեր գնահատականներով, հատկապես British Petroleum-ը, որը հիմնականում գերիշխում է Ադրբեջանի նավթի շուկայում, ինքը նշում է, որ մոտավորապես ադրբեջանական նավթի ինքնարժեքը $55 է։ Ուրեմն վնաս կլինի։ Այո, մեծ վնասներով են աշխատում, դա այսպես ասենք, նոր նավթի մասին է խոսում։ Այն նավթահանքերը, որոնք վաղուց են աշխատում, այնտեղ համեմատաբար ինքը ավելի էժան է։ Բայց նոր վերջին տարիներին շահգործման հանձնած նավթամուղերը, նավթահանքերը իրանք բավականին թանկ են, որտեղ դրանք գտնում են Կասպից ծովի խորքում, եւ այդ խորքից Կասպից ծովից նավթի արդյունահանումը բավականին թանկ աճույք է եւ վերջին հատկապես 1 տարում Ադրբեջանը լուրջ վնասներ է կրում։ Իր եկամուտները մոտավորապես 2-ից 3 անգամ պակասել են, իր բյուջեն էականորեն նվազել է, սա բերել է ներքին սոցիալ-տնտեսական իրավիճակի լարվածության եւ բայց ժամանակը ցույց է տալիս, որ ամեն անգամ երբ նավթի գները ընկնում են, նաեւ Ադրբեջանը որոշակիորեն ագրեսիվ է դառնում իր հարևանների, հատկապես Հայաստանի նկատմամբ։ Եվ օրինակի համար ապրիլյան պատերազմը սկսեց 2016-ի ապրիլին, երբ նավթի գինը շատ ցածր էր, եւ այս հուլիսյան դեպքերն էլ տեղի ունեցան այն ժամանակ, երբ նավթի գները ցածր էին։ Ներկայումս նավթի գինը մոտավորապես $42-ից $45 արժե բիրժաներում, եւ սա իսկ մայիսին, եթե հիշում եք, ապրիլ-մայիս ամիսներին ընդհանրապես զրոյական էր նավթի գինը, եւ նույնիսկ մինուս բացասական սալդոյով էին վաճառում նավթը։ Սա շատ ուժեղ հարվածեց Ադրբեջանի տնտեսությանը, որտեղ ինքը ամբողջովին կախված է նավթի վաճառքից։ Ադրբեջանի արտահանման 85-ից 90% հենց նավթն է ու գազը։ Հետաբար այս պարագան իրենց համար շատ կարևոր է։ Եվ հիմա Ադրբեջանը ապրում է իր, այսպես ասած, տնտեսությունը շատ լավ վիճակում է գտնվում, իր բանկային համակարգը բավական լուրջ ճգնաժամ կա եւ այլն եւ այլն։ Եվ սա ազդում է բոլոր երկրների վրա։ Դա ազդում է նաեւ Ռուսաստանի վրա։ Իսկ Ռուսաստանը մեծ համար կարևոր պետություն է, քանի որ Հայաստանի տնտեսությունը կապված է նաեւ ռուսական տնտեսության հետ։ Հայաստանից արտահանվող ապրանքների 80%-ը, հատկապես գյուղմթերքի եւ պատրաստի ապրանքների գնում է դեպի Ռուսաստան։ Սա ազդեց նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության վրա եւ նույնպես Իրանի հետ մեր տնտեսությունը որոշակիորեն կապված է։ Սա էլ է կարևոր, նաեւ Իրանից ամեն տարի մեծ թվով տուրիստներ են գալիս Հայաստան, որը նույնպես ազդում է Հայաստանի տնտեսության զարգացման վրա։ Այսինքն նավթի գների անկումը վերջին տարիներին ինքը ազդեց նաեւ Հայաստանի տնտեսության վրա։ Ոչ ուղղակիորեն, բայց անուղղակիորեն Ռուսաստանի վրա ազդելով, Իրանի վրա ազդելով եւ այլն եւ այլն։ Այո, արդյոք Իրանեն կստանանք կարյուղ։ Նայեք, Իրանից գալիս է այսպես կոչված դիզվառելիք, սա երկրորդական վառելիք է, ոչ կարևոր, այսինքն բենզին չէ, այն օգտագործում է շատ քիչ ծավալով Հայաստանում, բայց նույնպես օգտագործում է եւ նաեւ Իրանի տարածքով Հայաստան է գալիս այդ ապրանքից Իրաքից էլ է գալիս որոշակիորեն դիզվառելիք Հայաստան Իրանի տարածքով եւ այս առումով Իրանը կարեւոր է մեզ համար մանավանդ նորից եմ կրկնում այդ բենզինի եւ մնացած ապրանքների մատակարարումը միշտ ավելանում է երբ որ տեղի ունենում ճգնաժամը նույն 2008 թվականի պատերազմի ժամանակ Վրաստան ճիշտ է գազամուղը աշխատեց բայց այդ բենզինի ներմուծումը Հայաստան կանգ առավ Եվ այդ շրջանում Հայաստանը այդ բենզինը սկսեց նորից ակտիվ կերպով ներմուծել Իրանի Հանրապետությունից եւ այդ առումով Իրանը իհարկե կարևոր պետություն է Հայաստանի համար։ Ուրեմն ավտոներով ու կամիոններով այո ավտոներով կներմուծվի այդ դիզվառելիքը նավթամուղ չկա։ Չէ, նավթամուղ մենք չունենք Իրանի հետ, ժամանակին այսպեսի խոսակցություն կար կառուցելու որոշակիորեն
խողովակաշարժ ստեղծելու, որպեսզի Իրանից բենզին ներկրվի, բայց դա այդպես էլ չիրականացավ, նաև հենց այս Իրան Միացյալ Նահանգներ այս ճգնաժամի պատճառով։ Իսկ հյուսիսեն գրգին չունենք նավթամուղ։ Չէ, ընդհանրապես մենք նավթամուղ չունենք, որտեղ Հայաստանը նավթավերանշական գործարան չկա, մենք նավթ չենք ներմուծում։ Մենք ներմուծում ենք արդեն պատրաստի նավթամթերք, պատրաստի ապրանք, որը օգտագործում են մեքենաների եւ այլն։ Ուրեմն ավտոներով գուկան ընդհանրապես։ Հիմնականում ավտոներով են գալիս են նաև մինչև Բաթումի Վրաստանի նավահանգիստներ, այնտեղ նայից արդեն գնացքներով գալիս էր Հայաստան։ Շոկեգարկով, այսինքն գրնակարգով ակալ։ Այո, Վրաստանից տենց էր գալիս։ Ուրեմն անցնենք քիչ քաղաքական հարցերով Ադրբեջանի նավթամուղ ու գազամուղ եւ գնացքները կանգնին անշուշտ գշրջանցեն Հայաստանի հյուսիսը հիմա որ այս հուլիս 12-ի ճակատումը դեպի ունեցավ եւ մենք այնպես կլսենք որ strategic բարձունքներու դիրաբեդեցինք այդ գազամուղերը որքան հերուղը գտնվին այժմ այդ մեր դավուշի շրջաններեն քանի կիլոմետր Նայեք այդ գազամուղները ընդհանրապես շատ մոտիկ են անցնում մանավանդ Տավուշից ընդամենը կարելի ասել ամենաշատը 7-8 կիլոմետր մինչև 10 կիլոմետր հեռավորության վրա են անցնում Չնայած դա էլ նշեմ ժամանակակից ռազմական միջոցները հնարավորություն են տալիս ցանկացած հեռավորության գազամուղի հարվածել եւ հարվածել դրա համար ինչ-որ հրթիռներ եւ այլն պետք չի կարելի է դա անել նաեւ ուղղակի հրետանու միջոցով Տավուշը իսկապես կարևոր նշանակություն ունի որտեղ Ադրբեջանի ամբողջ ոչ միայն գազամուղը, նավթամուղը եւ նաեւ գնացքի ճանապարհը անցնում է հենց Տավուշի սահմանով եւ վերահսկողությունը եւ ուժեղացումը այդ ուղղությամբ շատ կարեւոր է Հայաստանի համար, քանի որ հստակ կերպով ցույց ենք տալիս, որ կարող ենք ցանկացած պահի կանգնեցնել այդ ամբողջ նավթամթերքի հոսքը Ադրբեջանի տարածքից դեպի Վրաստան։ Իսկ Ադրբեջանի կախվածությունը նավթամթերքի արտահանումից այսպես ասենք կրիտիկական է։ Այսինքն ինչպես նշեցի, մոտավորապես 90% իր արտահանման այս նավթն ու գազն է եւ որ ինքը արտահանում է եւ այդ նավթամուղերով եւ գնացքով շոկեքարշով ինչպես նշեցի եւ հետեւաբար այդ ամբողջ համակարգը ուղղակի մեկ հրետարանային զարկով Հայաստանը կարող է կասեցնել իսկ Ադրբեջանը այդ ժամանակ հայտնվում է խորհրդային ճգնաժամի մեջ որտեղ կանգնեցնել գազի եւ նավթի արտահանումը թեկուզ 1 օր, 2 օր կամ առավելևս 1 շաբաթ, 1 ամիս կբերի նրան, որ այդ պետությունը հայտնվում է ֆինանսական, տնտեսական, սոցիալական եւ այլ շատ լուրջ լրջագույն խնդիրների առաջ։ Հետևաբար բացառված չէ, ինչպես նշեցի, որ հուլիսյան այդ բախումները նաեւ այդ նպատակներ են հետապնդում Ադրբեջանը որոշակիորեն ցանկանում է բարելավել իր դիրքերը, բայց հակառակը ստացվեց, որ հայկական կողմը կարողացավ բարելավել իր դիրքային ուղղվածությունը եւ ցույց տալ, որ հնարավոր, եթե շարունակեն խորացնել հարաբերությունները եւ շարունակեն սրեն իրավիճակը սահմանին, հայկական կողմը պատրաստ է հարվածելու նաեւ հենց իր համար ռազմավարական, այսինքն Ադրբեջանի համար ռազմավարական նշանակություն ունեցող այդ խողովակաշարերի ուղղությամբ եւ ինչու՞ չէ նաեւ գնացքի այդ ուղղությամբ, որով այդ նավթը եւ գազը հոսում է դեպի Վրաստան, ապա Վրաստանով դեպի Թուրքիա եւ այսպես շարունակ։ Ես անձնապես այն գավադամ որ Ադրբեջանի գազամուղ, նավթամուղը եւ այլն ավելի գնահատեն խաղաղության կամ լարվածության ինքը գիտնալով այդպիսի վտանգները այդ գազամուղերը ավելի ապահովության գոքնեն գգարձեմ քան թե ինչպես նաև ատոմարանը որ վերջերս խոսքեր եղավ որ ատոմարան զարնեն մանկական արտահայտություններ իրենց
բարձր ղեկավարները ասված ինչպես կգնահատեք այս մտածելակերպը Ընդհանրապես իսկապես կա կարծիք, որ այդ գազամուղի, նավթամուղի շահագործումը նպաստում է որոշակիորեն այսպես կոչված զսպման քաղաքականությանը։ Այսինքն Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ հայկական կողմը հնարավոր ճգնաժամի դեպքում, սահմանային լարվածության դեպքում կարող է հարվածել այդ նավթամուղին եւ գազամուղին։ Եվ Ադրբեջանը նաև գաղտնիք չէ, որ ունի որոշակի պարտավորություն այդ գազամուղի եւ նավթամուղի անվտանգության առումով։ Նաև դա էլ նշեմ, որ այդ գազամուղը եւ նավթամուղը չի պատկանում Ադրբեջանի սեփականությունը չի հանդիսանում։ Դա հանդիսանում է միջազգային տարբեր կոնսորցիումների սեփականությունը, որի հիմնական, այսպես ասենք, օպերատորը, այսինքն հիմնական ղեկավարը այդ նավթամուղի եւ գազամուղի British Petroleum։ Այո։ Հետևաբար Ադրբեջանը հենց British Petroleum-ի առաջ ունի պարտավորություն դրանց անվտանգությունը ապահովել։ Բայց Հայաստանը այդպիսի պարտավորություններ չունի եւ ոչ մեկի առաջ։ Հետաբար, երբ որ ամեն անգամ Ադրբեջանը փորձում է սահմանային լարվածություն հրահրել, հայկական կողմը պետք է հստակ կերպով ցույց տալ, որ ինքը ոչ մի վայրկյան կանգ չի առնի այդ ուղղությամբ հարվածելու համար։ Եվ երբ որ ինքը հստակ հասկանա, որ հայկական կողմը չի պատրաստվում, այսպես ասենք, կատականել եւ իսկապես կհարվածի այդ ուղղությամբ, դա զսպի Ադրբեջանին այդ լարվածությունը խորացնելու եւ շարունակելու համար։ Այն իսկապես որոշակի զսպման գործիք է Եվ հայկական կողմը պետք է ամեն անգամ հստակ հայտարարի, որ ինքը երբեք կանգ չի առնի հնարավոր ճգնաժամի դեպքում հարվածելու այդ ուղղությամբ։ Ուրիշ հարցում Գերարմեն այդ գազամուղերը, որ գշրջանցեն Հայաստանը, գանցնին քյուրդական շրջանները եւ արդյոք գանցնին մեր հայկական ախալքալակ Ճավախկեն արդյոք ադեղնան վտանգներ չգա այդ գազամուղին։ Չէ, ինքը ախալքալակով Ճավախկով չի անցնում։ Իրանք երբ ժամանակին կառուցում են նաև դա էլ շրջանցեցին Ճավախկը, որպեսզի Ճավախկով չանցնի նավթամուղը եւ գազամուղը, Ճավախկով անցնում երկաթգիծ է։ Դեպի կարս գնացող երկաթգիծ անցնում է Ճավախկով, բայց նավթամուղը, գազամուղը իրանք այնպես կառուցեցին, որ նաև հայաբնակ շրջանները Վրաստանի նույնպես շրջանցեն։ Դա ճիշտ է, իրենց բավականին թանկ արժեցավ կառուցողներին, բայց իրենք նախընտրեցին իրենց անվտանգության համար այդպես կառուցել։ Այս նորից եմ կրկնում, սա էական անվտանգության առումով էական նշանակություն չունի, որտեղ Վրաստանը մեզ պետք չէ, մենք հենց նույն Ադրբեջանի տարածքում ցանկացած տեղ, իսկ կարևոր չի, դա կլինի Տավուշի մոտ, թե կլինի ավելի խորքը, ավելի հեռու, ցանկացած տեղ, եթե ոչ Հայաստանից, ապա Արցախի տարածքից հասանելի է եւ հնարավոր է հարվածել եւ ոչնչացնել այդ ամբողջ խողովակաշարը։ Լավ, ուրիշ դիտի մանցնենք ընկեր Մանվելյան Սովետական ժամանակ բավական ինչպես կսեն բեղում չսենք, սակայն գազ եւ նավթ գտնալու աշխատանքներ դարված են եթե չեմ սխալիր Չերմուգի շրջաններուն մոտ բավական խորը փոսեր փորված են, որ նավթ գտնվի եւ որոշ ընկերություններ կամ կոնես հատիպած են, որ թերական գտեսնեն ներքին ջեոլոգիկ ասենք խավերը կետնի, որ Հայաստանի մեջ է, որ գտնվի Բասկաստանի եւ Ադրբեջանի թանկերուն մոտ ունենա բաշարներ։ Այդ մասին ինչ կմտածեք։ Նայեք, իսկապես դեռ խորհրդային միության տարիներից բավական մեծ աշխատանքներ են տարում գազի ու հատկապես նավթի նոր Հայաստանի տարածքում հանքերի շուրջ եւ կային որոշակի դրական արդյունքներ, այսինքն հայտնաբերվել են որոշ ուղղություններով նավթի պաշարներ։ Բայց այդ պաշարները մեծ պաշարներ չէին եւ դրանք
ռազմավարական նշանակություն չունեին եւ այն ժամանակ Խորհրդային Միությունը նախընտրեց շարունակել այդ աշխատանքը, ինչը ես գտնում եմ շատ ճիշտ էր եւ կարծում եմ հատկապես նավթի շահագործումը ինքը շատ էկոլոգիապես շատ վտանգավոր է եւ շատ մեծ ռիսկեր է պարունակում։ Սրանից մոտապես 15 տարի առաջ Հայաստանում նաև փորձեցին սկսել այսպես կոչված թերթաքարային գազի որոնման աշխատանքներ, այսպես կոչված shale gas կոչվածը, որը Միացյալ Նահանգներում գիտեք շատ մեծ թափով աշխատանքներ է տարում դրա ուղղությամբ, եւ թերթաքարային գազի պաշարների որոնման աշխատանքները որոշ չափով ֆինանսավորեցին ամերիկյան որոշակի ընկերություններ, այն ժամանակ Հայաստանում ամերիկյան դեսպանն էր Մարի Յովանովիչը, որը այդ ուղղությամբ բավական ակտիվ էր աշխատանքներ էր տանում եւ ցանկանում էր որպեսզի Հայաստանում այդ ուղղությամբ հետազոտական աշխատանքներ տարվեն։ Կնքվեցին նույնիսկ պայմանագրեր, բայց աշխատանքները այդպես էլ տեղի չունեցան, ինչի շուրջ նույնպես ես կարծում եմ շատ դրական է, որտեղ թերթաքարային գազը, այսպես կոչված shale գազի արդյունահանումը ինքը բավականին վտանգավոր է եւ էկոլոգիական առումով շատ վնասակար։ Հատկապես գրունտային ջրերի աղտոտման առումով, իսկ Հայաստանում այդպիսի ջրերի ահռելի պաշարներ կան, եւ նույնպես այդ ուղղությամբ աշխատանքները այսպես էլ կիսատ մնացին եւ չկատարվեցին։ Ուրեմն ներառմեն ֆրակինգ ասված բանն է։ Այո, հենց ֆրանկինգ կոչվածն հատկապես այդ shale գազը ինքը ֆրանկինգով է արդյունահանվում եւ դա որոշակի վտանգավոր է եւ այդ աշխատանքը բայց Հայաստանում չարվեց, որը ես գտնում եմ դրական։ Օրինակի համար ժամանակին նույնիսկ Եվրամիությունը իր գործընկերներին խորհուրդ տվեց դրանով չզբաղվել, որտեղ դա վնասում է ջրային պաշարներին, հատկապես վտանգավոր է ջրային պաշարների համար։ Եվ օրինակ եվրոպական շատ երկրներ արգելել են նմանատիպ աշխատանքներ, չնայած այնտեղ կան գազի պաշարներ, այսպես կոչված shale գազի կամ հայերենում ասում ենք թերթաքարային գազի պաշարներ այնտեղ կան։ Տեսականորեն էլ Հայաստանում է պետք է լինեն այդ թերթաքարային գազի պաշարները, որտեղ Հայաստան թերթաքարի բավականին մեծ շերտեր կան, ինչը տեսականորեն նշանակում է, որ նաև կարող է գազ լինել։ Բայց այս պայն այդ ուղղությամբ աշխատանքներ չեն տարվում եւ որոշ աշխատանքներ արվեց գազի ավանդական, այսպես կոչված natural gas-ի ուղղությամբ, բայց դրանց էլ ես արդյունքների մասին տեղյակ չեմ գոնե սպայն։ Լավ, ընկերարմեն այսօր առայժմ ավարտենք մեր հարցազրույցը։ Մենք գրգին կգնանք միանալ եւ խոսենք դերևս աշխարհակաղակական վիճակը այսօրվա Հայաստանի մեջ եւ ուրիշ նյութեր դուք վստահ եմ թե գուսակցական թե տեքյանի առնչվող թե քաղաքական թե ռազմավարական հարցերու քաչադեյակ անցնեք շատ ուրախ եմ որ այս առաջին հանդիպումը ունեցանք պիտի քննադեն մեր հետևողները ես պիտի ուզեի վերջին խոսքը դարձեզի եւ հրաժեշտ տանենք այսօր։ Նախ շատ շնորհակալություն ես հնարավորության համար, որպեսզի այսպիսի մանրամասն կերպով խոսենք տարածաշրջանում ուժանյութի եւ խնդիրների մասին։ Ես նաեւ ողջունում եմ ձեր այս նախաձեռնությունը սկսել նմանատիպ երկխոսություն բոլոր տարբեր մասնագիտությունների եւ գործընկերների հետ։ Եվ հույս ունեմ, որ այսօրվա մեր հարցազրույցը կլինի եւ մատչելի եւ հետաքրքիր նաեւ ձեր այս երկխոսությունները դիտող մեր ընկերների համար եւ նրանք կգնահատեն արժանավորինս։ Շնորհակալություն ձեզ եւ հուսանք նորից կհանդիպենք։ Շնորհակալ ենք ընկերարմեն եւ լավ եղեք։ Ուրեմն ցտեսություն հարկելի հետևողներ առայժմ